Բագրատյանը ներկայացնում էր 92-ին, 93-ին ոնց են պատրաստվել հարձակվել թուրքերը, ինչա տեղի ունեցել։ Դուք ո՞ր Թուրքիայի մասին եք խոսում։ Փոխված Թուրքիայի մասին եք խոսում, ինչ քարոզը անում էր Հրանտ Դինքը, Հրանտ Դինքին հետևից ճակատից խփեցին, ասեցին դե գնա։ Սա էլ այդ փամփուշտն էր, որ ասեց, այս այա փոխված Թուրքիան։ Ինքը դրա համոզմունք ուներ, գիտեք, ես մտերմություն եմ արել, ընկերություն եմ արել Հրանտ Դինքի հետ։ Ինքը համոզմունք ուներ, որ Թուրքիան փոխվելու է, ճանապարհին է։ Մենք պիտի ամեն ինչ անենք, որ հասնի, հասունանա։ Այդ փամփուշտը ցույց տվեց, էս էլ ձեզ փոխված Թուրքիա։ Ինչպիսին ա լինում, որից հետո Հրանտ Դինքը բանը, Էրդողանը գնում է իր տուն, բանը, ոնց որ միշտ էլի թուրքերը գնում են բանը, կնոջն է կարեկցում, ցավակցում, չգիտեմ, որդիներին, էսա, էսպիսին է Թուրքիան, բայց հիմա շատ ավելի նագլի ու լկտի է, ասում է, ոչ միայն այդպես կարեկցում, ասում է, ես եմ արել, լավ եմ արել, ով է Էրդողանը ընդհանրապես, ես եմ Արցախը, ինչ որ արել եմ, ես եմ արել։